Արցախի անկախության օրը Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի այցը Ստեփանակերտ, Բաքուն հայկական կողմի սադրանք եւ երկու պետությունների հարաբերությունների կարգավորման ուղված ջանքերի խաթարում է համարել։ Ադրբեջանի արտգործնախարարության տարածած հայտարարությունում նշված է, թե Գրիգորյանի քայլը ստվեր է գցում Բրյուսելում Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների ձեռք բերած պայմանավորվածությունների վրա, ցույց տալիս, որ հայկական կողմը անկեղծ չէ հարաբերությունների կարգավորման հարցում։ Ադրբեջանի եւ մեկ անգամ նշել է, որ Երևանը ընդունել է խաղաղության համաձայնագրի Բաքվի օրակարգը, իսկ Գրիգորյանի Ստեփանակերտ այցը ստիպում է կարծել, որ Ադրբեջանից տարածքային պահանջներ չունենալու եւ ինքնիշխանությունն ընդունելու հայտարարությունները հեռու են անկեղծությունից։